Հայկական բարեգործական ընդհանուր միության Hye Geen մասնաճյուղի անունից բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, ես Էլիզաբետ Kabanyanն եմ եւ այսօր հեռահար տաղավարում մեզ հետ է ինչպես միշտ Sevan Derbedrossian-ը եւ այսօր մեր ծրագիրը մի փոքր տարբեր է մեր այլ ծրագրերից եւ աշխատանքի մեծ մասը Sevan-ն է կատարել եւ ձեզ կներկայացնի, հուսով ենք շատ հետաքրքիր կլինի եւ ի վերջո շատ շուտով կիմանաք ինչի մասին է խոսքը։ Ողջույն Sevan։ Ողջույն Էլիզաբետ, շնորհակալություն այդ անուշ խոսքերին համար, ողջույն սիրելի հեռուստադիտողներ, դարձյալ ուրախ ենք ձեզի հետ հանդիպելու եւ հույսով եմ, որ այսօր մեզի հետ պիտի ծանոթանաք մեր հաջորդ ծրագրին, որ Hope&Men Hye Geen միավորը պատրաստե կազմակերպե Լոս Անջելեսի քաղաքին, որ անախընթաց ծրագիր մնե ամեն օր տեղի չունենար այսպիսի ծրագիր, պիտի խնդրեինք, որ այսօր ուշադրությամբ մեզի լսեք եւ փորձեք մասնակցել, մաս կազմել այս ծրագիրին։ Ուրեմն սիրելի հեռուստադիտողներ, գին լրագրողներ հրզորացման առաջնակցին սեմին գիտաժողով պատրաստած ենք ձեզի համար կազմակերպությամբ Hope&Men Hye Geen միավորին։ Սիրելիներ, 2006 թվականին ի վեր Hope&Men Hye Geen միավորը եւ անոր երիտասարդ դիգիններու շրջանակը կազմակերպեն տարեկան գիտաժողովներ, ներկայացնելով հայ կյանքեն տարբեր թեմաներով եզակի տեսանկյուններ։ Այս տարվան միջազգային համաժողով կազմակերպենք եւ գիրականանա համագործակցությամբ CSUN Կալիֆոռնիա նահանգային Նոթրիջի համալսարանի հայագիտական ամբիոնին կազմակերպելով գին լրագրողներ հզորացման սեմին խորակիրով գիտաժողովը։ Այս գիտաժողովին կնախադեсվի ուշադրությունը սևեռել համաշխարհային հայ համայնքին արչև ծառացած ընկերային արդի խնդիրներու վրա։ Հետաքրքրական նյութ մնե, որ չեմ կարծեր, որ մինչև հիմա այսպիսի ծրագիր նախադեсված է եւ թեման նույնիսկ որ գին լրագրողները, ինչ կարծես Էլիզաբետ։ Իսկապես աննախադեպ է եւ մեծ հույսով ենք, որ շատերը կմիանաք մեզ այս միջոցառմանը, այսինքն եթե չմիանաք, դուք եք կորցնելու, որովհետեւ չափազանց հետաքրքիր պատկերացրեք ժուրնալիստ հայ կանայք, ովքեր քիչ հետո Սևանը ձեզ կծանոթացնի, թե ինչ գործունեություն են վարել իրենց career-ի ընթացքում եւ վերջում ինձ թվում է բոլորս միաձայն կհամաձայնվենք, որ պետք է մասնակցենք միջոցառմանը։ Սևան, եթե կարելի է, ես գիտենք, որ պատրաստել ենք նյութ մեր մասնակիցների մասին եւ ովքեր են նրանք, ինչու մենք որոշեցինք այս տարի, ինչպես դուք Սևան ասեցիք, ամեն տարի Hye Geen-ը կազմակերպում է այս միջոցառումը եւ իր տեսակի մեջ յուրահատուկ է։ Ինձ թվում է ամեն մարդ կհամաձայնվի այդ հարցում եւ հայ կնոջը ոգեշնչելու, ոգևորելու, ինֆորմացնելու, ի վերջո տեղեկացված լինելու ուղղությամբ չափազանց շատ աշխատանք է տարվում եւ այսպիսով ովքեր են այս կանայք, որ այս տարի արժանացել են լինելու ուշադրության կենտրոնում Hye Geen conference-ի։ Շնորհակալություն Էլիզաբետ, ես կանայքը կներկայացնեմ, բայց նախքան ներկայացնելը կուզեմ ասել, որ կնախընտրենք եւ շատ կքաչալերենք, որ մասնագետները լինեն երիտասարդներ, ովքեր կուզեն հետևել թե ինչ կկատարվի աշխարհի մեջ, մանավանդ հայկական քաղաքներն ներս։ Այս տեսակի ծրագիրներ այո չափահասներու համար կգազմագերբենք եւ հետաքրքրական կլա, բայց ավելի լավ կլա երիտասարդներն մաս կազմեն ասկե, որովհետեւ արդեն մեր խոսնակները, մեր խոսողներ, մեր տասախոսները, բանախոսները երիտասարդ գիներ են, որոնք
սպյուրքի մեջ ծնած մեծացած են եւ ունին իրենց փորձառությունը արդեն ուրեմն եւ նախքան ներկայացնել ես պիտի ասեմ որ միջոցառումը դեղի պիտի ունենա Սիսան համալսարանի ուսանողական միության մեծ սրահի մեջ որ կգտնվի 18111 North Street Northridge California շաբաթ օրը նոյեմբեր 5-ին 2022 թվականին եւ հետաքրքրվողները որոնք կուզեն ներկայալ պետք է իրենց արձանագրությունը առավոտյան ժամը 9-ին իսկ գիտաժողովը պատշաճ գերբով պիտի սկսի առավոտյան ժամը 10-ին անոնք որոնք կուզեն ներկայալ պիտի խնդրվի իրենց հեռացայնել 818 731 5456 հեռախոսի համարին Եվ չափահասներու համար սագը $50 է, իսկ ուսանողական քարտով, այսինքն ID-ով ուսանողներուն, մասնակցողներուն մուտքը ազատ է։ Ուսանողներուն մուտքը ազատ է, որովհետև նպատակը ուսանողներուն ներգրավելն է եւ մենք ուզեցինք, որ ուսանողներուն համարվող մեկ խոչընդոտ չլա մասնակցելու համար եւ ուզեցինք համալսարանի մեջ գազմագերբել, որովհետեւ իրենք հանգիստ ըսկան ներգալալով եւ իրենց դունն է, իրենց տեղն է եւ ուզենք որ իրենց ողջորել որովհետեւ իրենք շարունակեն այս երթը Եթե կարելի է թիվը նորից կրկնես Sevan, որպեսզի մեր հեռուստադիտողը հեռախոսի համարը, այո, 818 731 5456 կրնան հաղորդում ղրգել, այսինքն կրնան հաղորդագրություն այո Շատ բարի, ձեր հաղորդագրությունը կթողնեք եւ ձեզ հետ կհեռացնեմ Պատկամ կրնան ղրգել, բարը չեկավ միտքս գներեք, պատկամ մեսեջ այսինքն Շուզեցի անգլերենը կործածել Լավ, գներեք Շատ լավ, ուրեմն ինչպես որ ասի համակումարի նպատակն է ամերիկահայության ներկայացնել աշխարհով մեկ սփռված հայ համայնքներու այսօրվան ընկերային հիմնական խնդիրները, որը կհետաքրքրե բոլորին, վստահ եմ։ Անցնենք մեր բանախոսներուն, մասնագետներուն, ուրեմն այն օրվան հանդիսավարը Լիզ Օհանեսյանն է, Los Angeles բնակող եւ ծնող անկախ լրագրող, որուն քրություններուն գլխավոր թեման երաժշտությունն է եւ արվեստն է եւ մշակույթը եւ անոնց մասին լայն բարունակին մեջ։ Լիզը պիտի ներկայացնե իր ընտրած ասպարեզին ուղին, որ հadoop արիթմն է իրեն համար ոչ միայն համայնքին մեջ իր անձնական ձեռքբերումներուն անդրադառնալու, այլ նաև հնարավորություն ունենալու մաս կազմելու համայնքի մեջ տեղի ունեցող զանազան ձեռնարկներուն։ Եվ ավելցնեմ, որ այս ձեռնարկները ընդհանրապես կքաչալերվին եւ կքննարկվին Սպյուրքի գլխավոր հանձնագետար հանձնախումբի գրասենյակի կողմէ։ Los Angeles ծնած եւ հասակ արած Լիզ Օհանեսյանը ստացած է իր զանգվածային հաղորդակցության մագիստրոսի գոչումը Կալիֆոռնիա նահանգի Նոթրիջի համալսարանեն։ Ան մրցանակագիր ազատ լրագրող է, գրած է KCET Artbound LAist Southern California News Group Los Angeles Magazine-ին մեջ եւ ունի բազմաթիվ հրապարակումներ, որոնք զանազան թեմաներ կընդգրկեն, սկսելով առցանց կամ virtual իրականութենեն մինչև բնապահպանում, արվեստ եւ մշակույթ։ Վերջերս Լիզը գրած է KCET Artbound-ի համար հայ երաժիշտներու կողմէ ստեղծված vintage ձայնագրություններու մասին։ Նաև 20-րդ դարու սկիզբը ամերիկահայ հայտնի երգչուհի Զաբել Փանոսյանի ժառանգությունը պահպանելու մասին Southern California News Group-ի խնդրանքով։ Այդ օրը Լիզը պիտի լա մեր հանդիսավարը եւ պիտի ներկայացնի անշուշտ բանախոսներ։ Այնպես որ ահավասիկ միայն հանդիսավարի մասին ասկան դեղեցություն կգարձեմ, որ բավական հետաքրքրական է եւ նույնպես ոգևորիչ երդասարտության, որովհետեւ զինք լսե, իր փորձառությունը լսե եւ անոր հետեւի ինչ կգարձես Էլիզաբետ։ Անշուշտ եթե դեմ չես Sevan ներկայացնելու արանքում մենք հիշեցնենք մեր հեռուստադիտողներին թե
ինչ են կազմակերպում եւ որտեղ ենք լինելու, որտեղ է լինելու միջոցառումը, ինչպես Սևանը ասաց, Hye Geen-ը իր տարեկան եւ international միջազգային համաժողով համագումարն է կազմակերպել այս տարի չափազանց հետաքրքիր հյուրեր ունենք, չնայած մենք միշտ չափազանց հետաքրքիր հյուրեր ունենք, միշտ ընտրում ենք լավագույն հյուրերին, ովքեր լավագույնս կներկայացնեն իրենց բնագավառում նորությունները եւ այսպիսով նորից եթե կարելի է Սևան ասես որտեղ է լինելու մեր համագումարը, համաժողովը մեր համաժողովը կամ համագումարը դեղի պիտի ունենա նոյեմբեր 5 2022 թվականին շաբաթ օր Արավոտյան ժամը 9-ին կսկսի արձանագրությունը, 10-ին ծրագիրը կսկսի եւ դեղի պիտի ունենա Սիսան Նոթրիջ, այսինքն Կալիֆոռնիա Նոթրիջի համալսարան ուսանողական միության մեծ սրահին մեջ, որ կգտնվի Նորդով փողոցի վրա 1811 Նորդով փողոց եւ դեղերը ապահովելու համար պետք է զանգահարել կամ զանգել 818 731 5456 հեռախոսի համարին Ինչպես նկատեցիք, հարգելի հեռուստադիտողներ, մենք սովորաբար մեր համացանցում ներկայացնում ենք այս տեղեկատվությունները, բայց ինձ թվում է գոնե մի մասը մեր հեռուստադիտողների Facebook կամ Instagram չեն օգտագործում, դրա համար մենք կրկնելու ենք information-ը, տեղեկությունները, որպեսզի կարողանաք գրառեք Եվ սա բացառիկ հնարավորություն է ոչ միայն ծանոթանալու այս լրագրողների հետ, միևնույն ժամանակ երիտասարդների համար ոգեշնչվելու լավ առիթ է եւ ինչպես ինչու՞ չէ ուրիշ հայ համայնքի ներկայացուցիչների հետ ծանոթանալու, նոր ծանոթություններ ստեղծելու երիտասարդներին հատկապես ոգևորում ենք որպեսզի կան մասնակցեն եւ նոր ծանոթություններ ձեռք բերեն մեր հայկական համայնքում Շատ բարի, շատ ճիշտ եւ որովհետեւ Էլիզաբեթին ասածը նորեն գրգնեմ եւ շեշտեմ ուրեմն մենք ունենք հյուրեր Ամերիկայից դուրս այսինքն արտասահմանեն պիտի ներկա գտնվի Աստրիկ Ագոպյանը եւ ասեմ որ մեր համակումարին գազմագերվիչ հանձնախումբը ճանասիրապար աշխատեցավ բարձրորակ գին լրագրողներու մասնակցությունը ապահովել Անոնցմե է ֆրանսահայ մամուլի լրագրող Աստրիկ Հակոբյանը Աստրիկը ծնած է Ֆրանսա Մարսեյ քաղաքը 1998-ին որ ներկայիս կապրի Երևան որպես անկախ թղթակից ան նաեւ հանրահայտ Նամակի հիմնադիրն է, նամակ շաբաթաթերթը անգլիախոս ընթերցողներուն կդրամատրե եւ կվերլուծե օրվան հայկական խնդիրները։ Աստրիկի աշխատանքը կենտրոնացած է ներկայիս աշխարհաքաղաքականության, հողադարձի, եզրայնացումի եւ հիշողության կետերուն վրա։ Ան կաշխատի որպես թղթակից իբրև ֆոտոլրագրող եւ օպերատոր կամ օպերատոր եւ աշխատանքները կհրապարակվին տարբեր լրատվամիջոցներու մեջ, որոնք են France Television, Agency of France Press, Euronews եւ Radio Television Suisse, and then L'Orient, Le Jour, Le Croix եւ The Guardian. Աստրիկը զեկուցած է Ֆրանսայի մեջ, Բրիտանիայի մեջ, Անգլիայի մեջ, այսինքն Հայաստանի մեջ, Լեռնային Ղարաբաղի մեջ, Ուկրաինայի մեջ եւ Ամերիկյան Միացյալ Նահանգներու մեջ, Այսլանդի մեջ եւ ստացած է քաղաքագիտության մաստերզի գոչում լրագրության մեջ եւ միջազգային հարաբերություններու ոլորտներու մեջ, նաեւ Sciences Po Փարիզի համալսարանն եւ համալսարանի մեջ 1 տարի անցուցած է իբրև ժուրնալիստ եւ այո ուրեմն Աստրիկ Հակոբյանի հոդվածներու մեջ հաջող նյութը
իր անձնական համոզումն է, որ հայը լալը իրավունք եւ բարդականություն է։ Այս թեմայով արտահայտված է իր մեկ պատերազմեն մույսը Սուրիահայ երիտասարդները կպայքարին իրենց տեղը գտնել Հայաստանի մեջ վերնակիրով հոդվածին մեջ։ Ագոպյանը մտահոգված է նաև պատերազմի մարդկային զոհերով, ինչպես նաև ուրիշ հոդվածի մեջ արտահայտված է ռազմաքերիներուն եւ պատերազմի օրերուն դժող ընտանիքներուն ծանր պայմաններուն մասին։ Այդ հոդվածներն են հետևյալները. Ինչ կլար, եթե մեկը իմ որդիս թաղեր, կամ երեխաները եւ պատերազմի հետևանքները մենք պետք է դադրեցնենք անոնց պատերազմի մասին սուտ տեղեկություններ դալը եւ կգարձեմ այս հոդվածները շատ կարեւոր են մանավանդ աժմեական եւ հետաքրքրական կտեսնես այսին մենք 2-3 տարի է այս հարցերով շուրջ կխոսենք այս հարցերը կքննարկենք եւ կգարձեմ որ հետաքրքրական դիտելա հանդիպիլ աստղիկին հետ եւ ավելի զեկուցել եւ ավելի լսել իր փորձառության մասին մանավանդ արցախյան պատերազմի շրջանին Sevan, ես պարզապես չեմ կարող ինձ պահել եւ չարտահայտվել եւ մեր հեռուստադիտողներին տեղեկացնել, որ տեղեկատվության մեծ մասը Սևանը թարգմանել է հայերեն։ Սևանը շատ զբաղված անձնավորություն է, ուսուցչու է եւ չափազանց զբաղված է, բայց դա նրան չի խանգարել, որպեսզի ինքը ժամանակ տրամադրի եւ մեր բոլոր հյուրերի բայո հայերեն ինչպես ենք ասում կենսագրությունը թարգմանելու մեծ մասամբ կամ հոդվածները թարգմանելու ընդհանրապես նրանց ավելի մոտիկից ծանոթանալու եւ ձեզ ծանոթացնելու այնպես որ շատ աշխատանք ենք տարել եւ դուք արժանի եք, որ մենք այդ աշխատանքը տանենք եւ մեծ սիրով ուզենք որ գաք եւ բացառիկ առիթը օգտագործեք մեր հյուրերին անձամբ ծանոթանալու եւ ձեր հարցերը ուղղելու նրանց, քանի որ նրանք չափազանց շատ տեղեկատվություն ունեն, հատկապես վերջի մի քանի տարիների իրողությունների մասին եւ դուք անձամբ կարող եք գալ, ծանոթանալ, հարցեր տալ այնպես որ առիթը կորզեք եւ համեցեք։ Միջոցառումը նոյեմբերի 5-ին, ճիշտ է Սևան։ Նոյեմբեր 5-ին առավոտյան ժամը 9-ին Սիսանի համալսարանի մեջ, ուսանողական մեծ սրահի մեջ, որ կգտնվի Նորդով փողոցի վրա։ Եվ դուք կարող եք հեռարձայնել 818 731 5456 նորից 818 731 5456 եւ պատգամ թողնել եւ մենք ձեզ հետ կհեռացայինենք, որպեսզի դուք ձեր տեղը ապահովեք այս համաժողովին։ Էլիզաբետ, գնանք փամը ճիդել Ագոպյանի մասին, Ասղիկ Ագոպյանի մասին, եթե մենք պատրաստեցինք արդեն պատրաստի նյութ, որպեսզի ձեզ ներկայացնենք Ասղիկ Ագոպյանի կողմից պատրաստված համեցեք։ Մի փոքր համեցեք։
Ասոնք կարծես հատվածներ էին իր գդարած կորձերեն աստինանտին մեկտեղ հավաքված իբրև լրակրող եւ նույնադեն օպերատոր, որտեղ կարծես ինքը կամերայի յետևն է ալնում նույնադեն նույն շրջանին։ Մի փոքր ձեզ ծանոթացնում ենք նրանց աշխատանքների հետ, որպեսզի գաղափար ունենաք եւ խնդրեմ համեցի Սևանի հաջորդ հյուրի մոտ։ Հաջորդ հյուրն է Լիլիան Ավետյան։ Լիլիան Ավետյանը ծնած է Լոս Անջելես, ուսանած է Հոփենտմեն Մանուկյան Դեմիրճյան վարժարան մինչև 8-րդ դասարան, հետո հաջախած է դարբեր դպրոցներ եւ հաջախած է Բերքլի եւ հետո հասած է Նյու Յորք։ Լիլիանը Նյու Յորք բնակող լրագրող է եւ բանաստեղծուհի։ Ան լայնածավալ հրապարակումներ ունեցած է Armenian Weekly շաբաթաթերթին մեջ, Հարավային Կովկասի ներքին քաղաքականության եւ աշխարհակաղակականության մասին։ Ուսումնասիրելով Արցախյան հիմնախնդիրը ղեկավարելու հերանեկարները, ան գրած է Թուրքիո եւ Ադրբեջանի հետ հարաբերություններու ղեկավարմի գործընթացին Գարմիր քիծերու նշանակության մասին։ Ան նաեւ ստորագրած է հայկական ժամանակագից արվեստի մասին, ապակա մտածումները անցյալին արվեստը պատմության հետ միացուլելով եւ հիշողությունը վերիմաստավորելով կոգեշնչե հայկական արվեստով հետաքրքրվող նոր սերունդը։ Լիլիան Ավետյան Armenian Weekly թերթի աշխատակազմին մաս կգազմե, ոչ թե միայն լրագրող է, ուր ամեն շաբաթ կհաղորդե Հարավային Կովկասի ներքին քաղաքականության եւ աշխարհակաղակականության մասին։ Նաեւ լայնորեն կզեկուցե հայկական սփյուռքի մասին, մանավանդ հայ LGBTQ+ ակտիվիստներուն միջև գտնվող գեղարվեստական պատմությունները, ժամանակագից հայկական արվեստի ցուցադրությունները եւ հայկական ամենօրյա դպրոցները, որոնք հայկական ինքնությունը կվերիմաստավորեն եւ հայկականություն կչամփեն։ Իր քրությունները եւ դեղեկագրությունները կհրապարակվին նաեւ Democracy in Exile, Los Angeles Review of Books եւ Girl on Key ամսագիրերուն մեջ։ Լիլիանը շատ փոքր է դարիքով, այսինքն իմ երեխաներուս դարիքեն է գրեթե մի քանի տարի ավելի մեծ է եւ ես շատ հպարտ եմ, որ ինքը այս փոքր դարիքին արագ ցևով գրծած է հասնել այս տեղեր եւ ինքը հաջող կայցել է Հայաստան եւ հանդիպումներ կունենա մարդոց հետ, մանավանդ անոնք, որոնք պատերազմ են վնասված են, մանավանդ գիները, մանավանդ դեղահանվողները։ Այնպես որ Լիլիանը շատ ունի ասելիք Արցախի մասին եւ Հայաստանի մասին իր անձնական փորձառութենեն եւ հիմա արդեն կպատրաստե իր մագիստրուսը Նյու Յորքի մեջ, պիտի խնդրեի, որ բոլորն կային ներկա գտնվեին եւ Լիլիանին հետ հանդիպեին։ Լիլիանը ոգևորիչ երիտասարդուհի մնե, աշխատասեր երիտասարդուհի մնե եւ բարձր ցայն ունեցող գին լրագրող մնե։ Կուզեի հաշվի առնեիք հարգելի հեռուստադիտողներ, որ մենք ինքներս նույնպես ծանոթանում ենք եւ նույնպես ձեզ ենք ծանոթացնում մեր հյուրերին եւ մեր այսօրվա իրականությանը։ Հիմա կներկայացնենք մի փոքր հատված Լիլիանի մասին։ A lot of the experience of being queer and a lot of the experience of being Armenian are so similar because they're identities that are rooted in experiences of oppression and dispossession, but also immense resilience. My name is Lilian Avedian. I'm a journalist and poet. I grew up in Los Angeles, and I'm here today selling my debut poetry collection, Journey to Dante. I started writing honestly when I was 5 years old. I love to write, but I specifically got interested in poetry in college when I was introduced to Armenian feminist poetry. It was the first time I saw myself and my narrative reflected in any kind of literature. And that for me was very empowering. And so that inspired me to start writing and to share my own story. The book generally follows the plot line of a road trip through Armenia from Yerevan to Zatev. As a queer person, writing is how I was able to process my experience, how I was able to understand it and give language to it. It's a way of, I think, working through difficulty and creating something beautiful out of it. And I think that's so similar to what Armenians do. Armenians are such creative people. We have such
amazing art that was born of tragedy, but also celebration. That's a lot of what I hope comes through in the book, is that I see them as so interconnected, and I want other people to see it that way as well, because they're such powerful identities. And I think Gallus embodies that in a really wonderful way. You know, what you hear all the time is that Armenianness and queerness are not compatible, right? So you have to find ways to inhabit both of these identities. I think that a lot of the experience of being queer and a lot of the experience of being Armenian are so similar, because they're identities that are rooted in experiences of oppression and dispossession, but also immense resilience. I think when you bring queer Armenian creatives together, you're going to have amazing artwork. You know, there's so many incredible vendors here selling such beautiful art. It's very affirming as someone who grew up feeling, you know, quite excluded and uncomfortable with my identities, to find this organization that meets that exact intersection. It's incredible. Ուրեմն տեսանք որքան Լիլիանը բարդ է իր ինքնությամբ, հայկական ինքնությամբ, արվեստով եւ ժողովրդով, եւ տեսանք որ ինքը արդեն բանաստեղծուհի է եւ ունի գրած է գիրքեր, բանաստեղծություններ իր փորձառության Հայաստանի մեջ, մանավանդ Տաթևի ջամփու վրա եւ այլն եւ այլն։ Մեր հաջորդ հյուրը ներկայացնեմ Էլիզաբեթ Լիկա Լիկա Ինձ թվում է Լիկայի անունը շատերի մոտ ծանոթ է եւ հարազատ, շատերին ծանոթ է եւ հարազատ, ձեզ կհիշեցնի Արցախյան 44-օրյա պատերազմի ընթացքում նա հաղորդում էր Արցախից եւ մենք ունեցանք իրեն հետ հանդիպում, Հye Geene-ը իրեն հետ հանդիպում ունեցավ այդ շրջանին, ինքը եղած էր մեր հյուրերեն մեկը, եթե հիշում ես։ Այո, եւ մի քաջ աղջիկ, ով պարզապես գալիս է այցելում է մեզ Արցախից։ Ինձ թվում է այլևս ասելու կարիք չկա, շատերը պարզապես կշտապեն Լիկային տեսնելու համար, եւ ես պարզապես կհիշեցնեմ հեռախոսահամարը, որ կարող եք հեռացանել 818 կամ 1818 731 5456, որպեսզի ձեր տոմսերը ապահովեք եւ գաք տեսնեք Լիկային եւ խոսեք նրա հետ անձամբ։ Եվ հիշեցնենք, որ ուսանողներուն համար մուտքը ազատ է։ Ուսանողները կգնան ներկա գտնվել առանց վճարելու եւ Էլիզաբեթի նստածին, երբ որ մենք հանդիպում ունեցանք Լիկայի հետ անցյալ տարի էր թերևս 1.5 տարի առաջ էր, մենք բոլորս շատ դխուր էինք, մտահոգ Արցախի ժողովրդի ճակատագիրով եւ ինք շատ հբարդ էր եւ շատ ուժեղ էր եւ շատ զորավոր գեցվածք ուներ եւ ասած էր որ Արցախի ժողովուրդը Արցախը պիտի չի լքե, Արցախի մեջ գանքում պիտի մնա եւ ինքը վախ չուներ նույնիսկ եւ ես շատ տպավորված էի իր մովայնադեն, այսինքն մենք բոլորս թերևս վայ-վույ էինք ասում, բայց ինքը ավելի գայուն, ավելի հբարդ, ավելի ուժեղ էր մեզ մեն։ Այս ծավով տպավորած է Լիկան մեզի, ուրեմն անցնենք։ Ստեփանագերտ ծնած մեր բանախոսը Լիկա Անժելիկա Զաքարյանը Արցախ բնագող անկախ լրագրող է։ Ուսանած է YMCA Europe Եվրոպայի խաղաղության աշխատանքի հաստատության մեջ։ Մասնակցանալով հագամարտություններ կառավարելու եւ խաղաղություն կառուցելու մեթոդներու մեջ։ Ան աշխատած է վերականգնողական կենտրոնի մեջ որպես ընկերական աշխատող, ինչպես նաեւ Արցախի մշակույթի, երիտասարդության եւ զբոսաշրջության նախարարություններու մեջ որպես նախագիծերու եւ արցանց մամուլի պատասխանատու։ Ապա Գերմանիո մեջ զարգացուցած է հագամարտություններու լուծման իր հմտությունները։ Ապա Հայաստանի մեջ միացած է Civilnet-ին իբրև Արցախի լրագրող։ Վերջին պատերազմին ժամանակ անշարունակ թղթակցած է որպես ազատ լրագրող։
Լիկային ուսումնառությունները ու աշխատանքային փորձառությունը իրեն օգնած են հասկանալ էթնիկական սաստիկ եւ երկար լարվածության բարդ բնույթը եւ քաղաքական համագործակցության գամուրջներ կառուցելու անհրաժեշտությունը։ Անոր քրությունները գարդացել են անոր գնահատանքը հայկական սփյուռքի փափուկ ուժի նկատմամբ։ Հավասարակշռված դիվանագիտության, որուն նպատակն է հաղթահարել անվստահության եւ ճշնամության տարածայնություններու, լավիինգի եւ բանակցային գործընթացը։ Լիկային պատերազմի օրակիրը 2021 թվականին վերածված է քիրքի, որ կգրե 44 օր օրակիր անդեսանելի պատերազմից վերնակիրը։ Քիրքը հրատարակած է Creative Armenian, լիկային պատերազմի օրակիրը ներկայացված է նաև Գարին Հովանեսյանի ֆիլմին մեջ։ Եվ գխորիմ բոլորս կհետևեինք լիկային օրակիրին այդ 44 օրյա պատերազմի ընթացքին, ես անձամբ իմ աշակերտներուս կցուցադրեի այն ադեն գիշեմ COVID-ի խնդիրներ գարդունեն կտասավանդեինք եւ մենք ամեն արդու նախքան տասը սկսիլը կհետևեինք այդ լիկային օրակիրներուն, որովհետեւ իմանանք ինչ կկատարվի Արցախի մեջ։ Լիկան նույնպես մասնակցում է ֆիլմ ֆեստիվալի, իր ճանապարհին է արդեն այստեղ, այնպես որ շատ հետաքրքիր է լինելու նրան հանդիպել, լսել ինչ ունի ասելու հիմա։ Եվ նորից մենք կկիսենք մի վիդեո Լիկայի կողմից պատրաստված։ Day 1. Today in Stepanakert, we woke up to the sound of an explosion. That is why I'm writing to you from a bunker. The world needs to know what is happening here. Armenia and Azerbaijan are on the brink of war over the disputed region of Nagorno-Karabakh. Karabakh is not Armenia. Karabakh is Azerbaijan. And so a small, unrecognized republic of Christian Armenians prepares to fight back against a powerful, oil-rich dictatorship. We will win. Armenians from all over the world are standing up to defend Artsakh. But while Armenians are winning the war of goodwill, can they win in the halls of power? In this war between two post-Soviet states, there are other interested parties. Today, the Cathedral of Shushi was bombed. Azerbaijan is bombing the church, our churches, our civilians. And I'm up. Will you read my words? Will you see these pictures? Or are we invisible? Շատ զորավոր, վստահ եմ զգացումներ բոլորիդ մոտ էմոցիաներ արթնացրեցին եւ տարբեր խորություններով, բայց այս աղջիկը քաջ է եւ քաջորեն արձանագրեց այն ամենը, ինչի միջով անցան եւ նա լինելու է մեզ հետ նոյեմբերի 5-ին, այնպես որ հեռաձայնեք 1818 731 5456, որպեսզի տոմսերը ձեռք բերեք եւ հանդիպեք Լիկային։ Այո, եւ ասեմ, որ այս
Ինչ որ դիտեցինք հիմա ֆիլմի գվերածվի եւ մոդորեն այդ ֆիլմը պիտի ցուցադրվի կարծեմ Լոս Անջելեսի մեջ։ Իսկ մեր 4-րդ բանախոսը Երևան ծնած Լոս Անջելես հաստատած Էլինա Ապովյանը Լոս Անջելեսի հերոստահաղորդումներու լրագրող է։ Ան տեխնացու նշանակված է Emmy մրցանակի ցանկի մեջ եւ աշխուժ գործունեություն ունի դեղական KTLA 5-րդ ալիքին հարավային Կալիֆոռնիա ամենաբարձր որակ ունեցող լրատվական հերոստանգերության եւ ունի քրություններ անոր ամսագրին մեջ։ Ան լրագրած է շարք ընթացիկ իրադարձություններու մասին, անդարային հրթիռներ, Սանտա Մոնիկայի մեջ դեղի ունեցող կարևոր իրադարձություններ եւ համաշխարհային նորություններու աստեցությունը դեղական համայնքին վրա։ Էլինան նաև մասնակցած է հայոց ցեղասպանության մասին հրաբարակային միջոցառումներու լուսաբանման եւ մերթադը դարածելու գործին։ Գլենդելի մեջ հայ-ամերիկյան թանգարանի հիմնարկեքի արարողության մասին իր լրագրական դեղեկատվությունը լայն տարածում կդած է։ Այնպես որ Էլինան հայտնի անձնավորություն է բոլորին, ոչ թե միայն ինձ եւ քեզի Էլիզաբետ, ամեն օր եւ հայերը եւ ամերիկացիները զինք գտիդեն հերոստանգերության կգարձեմ որ հետաքրքրական միտլա անոր հետ անցամ հանդիպիլը եւ սորվիլ իր անձնական փորձառութենեն այնպես որ նորից ես կկիսեմ վիդեո որ կխոսի Էլինայի մասին որպեսզի ավելի մոտիկից ծանոթանաք նրա հետ I'm Lena Bobian, and this is my Glendale story. Coming home again. Do you think about me now and then? I grew up in Glendale. I was 1 when we immigrated to the United States from Armenia. We moved as refugees, and at first we were in Italy for about a month, and then we first moved to Hollywood, and that was a huge culture shock, as I'm sure you can imagine. We didn't speak the language, we didn't know anyone, and then after about 6 months we moved to Glendale because there was a small Armenian population in Glendale, and we thought we might feel more at home, and we certainly did. My parents loved it. They started working here, and it was much easier for them to transition. My brother and I, we grew up going to Maple Park. We lived in a tiny apartment on Raleigh Street. I eventually went to Horseman Elementary. I went to Roosevelt. I went to Glendale High School. I mean, this is where I've called home pretty much my entire life. You know, ever since I was little, this was what I aspired to. I wanted to, you know, have my kids grow up in Glendale, to live this life, to take advantage of all the great things that this city has to offer. And I feel so fortunate that they get to do that now. Wanna go play? Yeah? And my kids are now 3 and 5. Nikki is 3. Christopher is 5 years old. And it's so fun with them now to just go everywhere in Glendale. I mean, Americana is, of course, our hot spot on the weekends. We love to go to the parks. We love to eat sushi. So many amazing things here in this city. It's almost like you don't have to leave. And it's grown so much. Nikki has no idea. Nikki actually is always upset that I'm not home in the mornings. But Christopher kind of has an idea. He just doesn't realize quite what it is. He told his teacher once that mommy works on the street. So, where does mama work? What does mama do there? Talk with a microphone, and then you turn on the TV and you turn on 5, and then that's how mama works. Shine bright like a diamond. I grew up always loving the stage. I did drama as a little kid. I would put on plays in the 4th grade. I remember one time my teacher assigned us a book report, and I said, well, I don't want to write it. Can I just do a play? So I always loved the idea of performing and that form of communication and telling stories. So I knew I wanted to do something in front of the camera. And I also loved watching the news as a kid. You know, that's how my parents learned how to speak English. And I fell in love with the anchors on air. I thought they were so classy, so regal. I remember all the OGs. I mean, Gail Anderson, Eric Spillman, Sam Rubin,
Mark Kriske, you know, these are the people that built KTLA. And I remember growing up watching them. I remember Lynette Romero and, of course, the legendary Hal Fishman. I mean, these people, they're not just names, they're not just faces. They are part of the fabric of this city. I have my first memories watching TV, watching them. So how special is that? I just feel so blessed and so fortunate to have this life, to be living the dream, have the dream job at the station that I always wanted to work at. I have a beautiful family. I have a wonderful husband and home in this community that loves and embraces me. Welcome you to the historic groundbreaking ceremony of the Armenian American Museum. This is a special day for everyone. I know exactly what we do and how special it is to do what we do, to represent the community, to really have the community embrace us. It just means everything. What a great story. Alina, that was beautiful. So inspiring. How proud must your family be to come as immigrants to this country and then see where you've ended up? They're very proud. They're watching right now. So thanks to them, right, for taking that bold move, leaving everything they know, flying across the pond to start all over again. And that goes out to all immigrant parents. You know, I can't even think of that being a parent now myself. Right. So. And Alina, I also love the fact that you talked about these two guys, as well as Gail and Lynette and Sam. Thank you. So are they what you thought they would be when you now met them and they're now your colleagues? Everything and more. Yeah. You don't have to answer that I didn't imagine Eric would be so buff in real life. Yeah. But, she used to surprise us every day. And don't you love children? Mommy works on the streets. You know, that's a true story. My son went to school one day and they were talking about careers and what mommies and daddies do. And he said to his teacher, yeah, my mom, she works out on the streets. And so Mommy's he got told some me that. explaining to do. You know, God knows what his teacher was thinking. So. Well, every time he sees you, you're on the street somewhere. So it makes sense to him. You know, we're not on the streets, but we do a little bit more than that. Yes, absolutely. And this past weekend, a lot of us from KTLA, our KTLA family, were at Disney together. I met your boys and your husband, and I got to tell you, what a beautiful family. Your little boys are just the cutest. They're you know, their brothers close. Ինձ թվում է մեր հեռուստադիտողները պատկերացում կազմեցին մի հայ կնոջ մասին, ով այսպիսի կյանք ունի եւ այն երիտասարդները, ովքեր հետաքրքրված են, նրանց համար հետաքրքիր է Էլինայի կյանքը, մասնագիտությունը, համեցեք նոյեմբերի 5-ին Սիսանում, հրաձայնեք 81818 731 5456, որպեսզի ձեր տոմսերը ձեռք բերեք, ուսանողների համար անվճար են տոմսերը, համեցեք, հանդիպեք Էլինային եւ մեր մնացած հյուրերին եւ տվեք ձեր հարցերը, անձամբ ծանոթացեք եւ ծանոթացեք նաեւ շատ այլ հայ community ներկայացուցիչների հետ։ Sevan, մենք ընդհանրապես ունենք 2 րոպե համեցի։ Այո, ուրեմն ինչպես որ Էլիզաբեթը ասավ, արիթ ունեք հանդիպելու այս դարբեր հերանեկարներով, դարբեր երգիրները, դարբեր աշխատանք ունեցող գին լրագրողներուն հետ եւ ըստեմ որ մեր հանդիսավարը այն օրվան Լիզ Օհաննեսյանը պիտի հայտարարե, որ բանախոսներուն պիտի հրավիրե բանախոսներուն, որբեսի հարցում պատասխանի համատրում ունենա եւ այդ ծավով արիթ կունենաք ձեր անձնական հարցումները հարցնել, ձեր հետաքրքրությունները հայտնաբերել մեր բանախոսներուն եւ ըստեմ որ խնդրեմ այս արիթը մի բացնեք, որովհետեւ հոփենտմեն հայգինը եւ անոր երիտասարդ դիգիններու շրջանագին գազմագերբած համակումարին աշխատանքը եւ նվադագը հաջողություն հասցնելն է այս նվիրյալ հայգին լրագրողները զանոնք տնելով հզորացման առաջնակիցին սեմին անպես որ շատ ուրախ կլանք եթե բոլորդ գրնակ ներկա գտնվել Շատ շնորհակալ եմ Sevan վստահ եմ մեր բոլոր հայրենակիցները մեր հեռուստադիտողները նույնպես շատ շնորհակալ են մեծ աշխատանք է տարել շնորհակալություն ավելացնելու բան չունեմ ամեն ինչ
ասացի եւ ամեն ինչ ասվեց, վերջին անգամ հիշեցնում եմ թիվը 1818 731 545 6 հեռացայինեք եւ ձեր տոմսերը նույնպես ուսանողների համար ծրի են։ Շնորհակալություն Սևան, շնորհակալություն հարգելի հեռուստադիտողներ, մենք նորից կհանդիպենք երկու շաբաթից, մինչ այդ մնացեք խաղաղությամբ։